Եզնիկ Մոզյան արհեստագործականը շարունակում է անցնել ներգաղթնայող համակարգերի։ Էլեկտրատեխնիկայի ուսուցիչ վարպետ Արևային Վահանակը միացնում է ֆոտովոլտաիկ համակարգին։ Այսպես արևային էներգիայից ստանալու են հոսանք եւ այն օգտագործելու Մոզյան արհեստագործական ուսումնարանում։ Ուզենք չուզենք արդեն էլեկտրակայանությունը գտանգանա գոր, չէ՞, գազը նա գտանգանա գոր։ Արևը միշտ ծրի է, չէ՞։ Ուզենք չուզենք հիմա չկործածեք, նե ուզեք չուզեք մոդորեն բիդի կործածեք։ Ուսումնարանի էներգախնայող համակարգերի անցումը ֆինանսավորում է Ֆրանսիայի հայկական հիմնադրամը, այն ներկայացնում է ինժեներ Հակոբ Հաճեմյանը եւ անձամբ կարգավորում աշխատանքները։ Լիոնի տեխնիկական լիցեի ուսուցչի խոսքով առաջիկայում արհեստագործականում ուսուցանելու են նաեւ էներգախնայող համակարգեր տեղադրել, այնպես որ նորարարությունը շուտով տիրապետելու են աշակերտները։ Հուսամքալ դարի հոսպացումը բդնենք ֆոտովոլտաիկի տասավանդելը։ Այդ համար պետք է անպայման ասի աշխատի։ Առայժմ ժամում 3 կիլովատ, բայց հետագայում ավելի շատ էլեկտրաէներգիա են ստանալու Եզնիկ Մոզյան արհեստագործականում։ Պլանավորում են ավելացնել արևային վահանակներն ու հոսանքի հետ մեկտեղ նաև ջրուցման հարցը լուծել արևային էներգիայից։ Մասնագետի համոզմամբ հնարավորությունները մեծ են, պետք է օգտագործել։ Այդ համար հիմա 3 կիլովատ տրածենք, բայց միան էլեկտրակայանություն գտա։ Հուսանք կալ դարի կամ մյուս դարին 3 կիլովատը գտնենք նույնը, բայց ավելորդը աստակովն արգուդա։ Կոնե մի քիչ ատելյաները քիչի դակացնեն, որ մեղք են երեխեքները, մի քիչ սուր դեր դուրսը։ Եզնիկ Մոզյան արհեստագործական ուսումնարանը նպատակ ունի ամբողջ տանիքն օգտագործել ու տեղադրել արևային վահանակներ, այս դեպքում արդեն սեփական արտադրության հոսանքի ավելցուկ են ունենալու։ Մտածում են միանալ քաղաքի էլեկտրացանցին ու այն իրացնել։ Հիշեցնում են Հայաստանի Հանրապետությունում իրավական դաշտը կարգավորված է եւ նմանատիպ օրինակներ կան։ Ասենք հոս ամառը, եթե 50 կիլովատնոց ցնենք, ամառը փակ է դրոցը, էմեղք է, բոլոր այդ 50 կիլովատնոցը բարաբի աշխատում է։ Եթե կառավարությունը հոս պատրաստ լինի, ինչպես որ Հայաստանը հիմա պատրաստ են, գրնանք հոսանքին գաբել եւ ավելորդը կառավարությունին դալ, հոսանքին դալ, բայց հիմա դեռ պատրաստ չեն։ Իդեպ Մոզյան արհեստագործական ուսումնարանը պատրաստ է ֆոտովոլտաիկ համակարգ տեղադրել ցանկացողների համար։ Սրանից առաջ կրթոջախում արևային էներգիայով ջրատաքացուցիչ են տեղադրել եւ գոհ են։ Նարեկ Սահակյան, Հայկ Բաբայան, օր